Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում կազմակերպվել էր ցուցահանդես։ Այս անգամ ներկայացված էր ոչ թե կենտրոնի նկարիչման գավառների, այլ նրանց սաների երկրորդ կիսամյակում արված լավագույն աշխատանքները։ Մասնակցել են 4-ից մինչև 14 տարեկան 65 սաներ։ Ցուցահանդեսի այցելուների ներկայացվեց 100 նկար, 100 ումի պատկերներով, գույներով ու գծերով։ Օրհնության խոսք ասաց Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանա Ազարյանը, որից հետո ցուցահանդեսի կազմակերպիչներին Վահան Շաբայզյանին և Ջուլիետա Խաչատրյանին մանկավարժի ստացնած ժվայն աշխատանքի համար շնորհակալություն հայտնեց Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Կարինե Գլոյանը։ Քանի անգամն է Գեղագիտական կենտրոնը իր տեսակի մեջ, իր հարազատ որակի ու տեսակի մեջ, իր որդեգրած հարազատ տեսակի մեջ ուրախացնում է մեզ յուրաքանչյուրի քաղաքի բնակիչների և մեր զավակներին տանում այն ուղղությամբ, որտեղ ոգեշնչում է իրենց այդպես ճիշտ նշանակում անելը եվրոպացիությունը։ Կցանկանայի ներկայացնել, արդեն ասեցի, մեր հրաշք մանկավարժներին, որոնք որ շատ նվիրված և բավականին ժամանակ Հեքիաթային աշխարհի հերոսներ, ծառու ծաղիկ, արև ու ամպեր ու էլի երևակայական աշխարհի հերոսներն պատկերել փոքրիկ նկարիչները։ Ցուցահանդեսի խորագիրն է անեզջ երևակայություն, քանի որ երեխաների երևակայությունն իսկապես սահմաններ չի ճանաչում։ Մասնակիցներին շտապեցին շնորհավորել կենտրոնի գեղանկարիչ մանկավարժները։ Ուզում եմ շնորհավորեմ բոլոր մասնակիցներին, նաև շնորհավորեմ իրենց ծնողներին այս գեղեցիկ ցուցահանդեսի բացման կապակցությամբ։ Նաև ուզում եմ շնորհակալությունս հայտնեմ մեր բոլոր անձնակազմին, հատկապես մեր տնօրենին։ Կարևորագույն խնդիրներից մեկը այն է, որ մենք կարողանանք զարգացնել երեխաների մեջ գեղագիտական ճաշակը, որը մեր կենտրոնը տալիս է այդ հնարավորությունը։ Նաև ուզում եմ շնորհավորել մեր բալիկներին, իր ծնողներին։ Պատկերել եմ Եգիպտոսը, նկարել եմ հայկական լեռնաշխարը և նաև ապրիլի 24-ին նվիրված Ամորուկ։ Ներկայացրել եմ երկու աշխատանք, որից մեկը սա է, նատյուրմորտ, ծաղիկներ սուրճի բաժակի հետ, և ունեմ եկեղեցի։ Պետք են կազմակերպել ցուցահանդեսներ, որպեսզի կարողանանք ցուցադրել մեր աշխատանքները, թե ինչ են կարողացել, ինչ արդյունք ցույց տանք մեր աշխատանքի։ Ես ցուցահանդեսին նավակ եմ նկարել, որովհետև նավաստերին շատ եմ սիրում։ Ես կուզենայի մեծանայի, մեզ նկարիչ դառնայի։ Արդյունքներից գոհ են ոչ միայն մանկավարժները, այլև ծնողները։ Շատ լավ դասատուներ ունի, շատ գեղեցիկ, իրանք նկարմեն իրեն ճաշակը շատ բարձրանում է։ Շատ ազարկացի, երկու ամիս աչկա արսա գեղագիտական կենտրոն, շատ առաջընթաց կա։ Հերմինեայի Վեզյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։